Վալվեզս մոտակա 15 ռոպեյում առաջոտն amplification-ի անցած շփատվայրի դարձությունները։ Ֆրանսիայի հարաբերակից վարանները հանելու ընդդիմության որոշումը չարախնդություն եւ հրջվանքի առաջացրել իշխանավորների եւ նրանց կողմնակիցների շրջանում։ Ապագա գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը շարունակելու է Արթուր Դավթյանի դործը։ Գործադիր իշխանության քաղաքական պատվերները կատարելու առումով Չնայած կապահականներից ապառնալիկների նրանք մանդատներից չեն զրկի իրենց ընդդիմադիր գործընկերներին։ Մենք կխոսենք նաև այն մասին, թե ինչու են մարդիկ այդքան համոզված, որ չեն կարող լինել մանիպուլյացիայի զո։ Բայց սկզբից շապատվայրի դարձությունների թողն گیا۔ Վրճպետ Նիկոլ Փաշինյանն անցած շփատ 35 ռոպեյանոց ելույթ ունեցավ ազգային ժողովում, որի ընթացքում ցանկանում էր ապացուցել, որ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերս Սարկիսյանը բանակցում էին Ադրբեջանի հետ, ընդունելով կամ համաձայնելով, որ Արցախը պետք է մնա հարեւան պետական կազմում։ Դա ասում էր ի պատասխան անդիմության պահանջի, ըստ որի Խորհրդարանը պետք է հայտարարի, որ Հայաստանը չի ընդունում կառավարման որևէ տարբերակ, որը Արցախը կհամարի Ադրբեջանի գազնի։ Հիմա դեռին չի լինի վերլուծել նախորդ տարիների ՀԱԿ Մինսկի խմբի առաջարկվող բոլոր տարբերակները։ Ընթանորպետությունը Մադրիդյան սկզբունքները կամ այն ինչ 2011 թվականին կողմերը պատրաստում էին ցտորագրել կազանուն։ Իդև, այնքան էլ ճիշտ է, թե ինչու այ այդ տարիների ընթացքում Ադրբեջանը չեր համաձայնում Կարկาวորման այն ցարագրերին, որոնցով Արցախը իրենց էին հանձնում, ինչպես որ կարծում է Վարչապետը։ Բայց եկեք ընդունենք, որ բոլոր նշված փաստաթղթերը վատնեին, սարսափելի էին, էին պարտվողական էին եւ այլն։ Ինչներ փաշիրյանին խանգարում օգտվել այդ սարսափելի դիվանագիտական ժառանգությունից եւ ոչ մի չվերջանել որևէ տարբերակ։ Չէ որ parz-ը, որ բոլոր դեպքերում իրավիճակն ավելի լավ կլիներ, քան հիմա է։ Նախ Բանակցված արդյունքը ավելի շահավետ է, քան պարտության պայմանավորված դիճումները։ Երկրորդ՝ կա արդյոք ավելի թանկ բան, քան 4000 երիտասարդների կյանքը։ Անցած շապատ Ֆրանսիայի հերապարակից վրանները վերջապես վերացան։ Դա ուրախալի լուր է այնքանով, որ Մայրաքաղաքի կենտրոնի կյանքը վերադարձավ սովորական հուն և մարդիկ պարտադրված չեն լինի ժամերով սпасել խցանումների մեջ իսկ այդ խցանումներից դժգոհ էին բոլորը անկախ քաղաքական հայացքներից այնպես որ ընդդիմությունը դապիտի աներ առնվազն մեկ ամիս առաջ վրանները հանել է իշխանավորներին եւ նրանց երկրպագուններին առի դտվեց ճարախնդալու ընդդիմադիրներին ծաղրոցանակի ընթարկելու եւ հրճվանքից աղաղակելու իբր իրենք հաղթել են իսկ ընդդիմությունը պարտվել թող այդպես լինի 2020 թվականի նոյեմբերի 9-ին պարտության կողքին Ա, այս հաղթանակը ճակերտավոր կատարյալ զրո է իսկ թե ովքեր են այդ պարտության եւ նվաստացման հերինակները ինձ մոտ ոչ մի կասկած չի հարցում անկախ նրանից թե ինչ արդարացումներ եւ հեքիաթներ են այդ առithով հորինվում եւ քանի հոգի է այդ հեքիաթներին հավատում դա այն դեպքը չէ երբ ճշմարտությունը որոշում է զայների մեծամասնությամբ օնակ ադրբեջանի մնակչության 90%-ը համաձայն հավանաբար հավոզմած է որ հայկական եկեղեցիները աղավնական են դրանից այդ եկեղեցիները աղավնական չեն դառնում Անցած շաբաթը նշանավորվել է երկու շատ տարբեր կանանց հավակնությունների բացահայտմամբ։ Նախ հայտնի նա է դարձել, որ վարչապետի իրավական գծով օգնական Աննա Վարդապետյանը նշանակվելու է գլխավոր դատախազ։ Այո, ես չեմ սխալվել, հենց նշանակվելու է, որովհետև քաղտանական ք벌կությունները վաղուց արդեն ձևական բնույթ են կրում։ Իսկ քպայականները իրենց ղեկավարի հրահանգով որոշել են հենց այդ իրավանին գլխավոր դատախազ կարգել։ Ես ճշտեմ, որ ժամանակին անդիմադի շրջանակները ահազանգում էին, որ վարչապետի օկնականը մի չհամտում է քնչական մարմինների աշխատանքին։ Այդ դրվակը այդպես էլ լրջորեն չի քնվել։ Ես մեկնաբանություններ եմ կարդացել, որ գործող դատախազ Արթուր Դավթյանը կարող է երբևէ ինքնորինություն դրսևորել եւ իբր հենց այդ պատճառով քպականները նրան նորից առաջ քաշեցին բայց այդ megenabannutyuna bavakanin miamit e hanchum davtjan e mets janasirutsyamb er qatarum iskhanutyan kharakakan patverere idep voch mi ayn pashenyani aylev dranis arach serge sarksyani zamanak yev hima nuyna anelo e vartapetyana Մյուս կողմից Massin Lura ավելի շուտ շոու բիզնեսին է վերաբերում։ Ուժը հայրենիաց Սոսաքսյան նախագահ Տիգրան Արզականցյանի տիկինը մոսկովյան բարձրաշխարհիկ շրջանակները ներկայացնող Նատալյա Ռոտենբերգը ստացել է հայկական անznագիր եւ պատրաստվում է պայքարել Երևանի քաղաքապետի պաշտոնի համար։ Փարզ է որ այդ հավակնությունը լուրջ չէ, բայց մյուս կողմից կարծում եմ Ռոտենբերգը ամենավատ թեկնածուն չէ։ Արևմուտքը վերջին շաբաթվա ընթացքում կարծես թե փոխել է իր վերաբերմունքը Ուկրաինական խնդրի հանդեպ։ նատոն, Ոչ ՆԱՏՕն, արև ոչ արևմտյան Եվրոպայի երկրները, ոչ էլ անգամ Միացյալ Նահանգները այլևս չեն հայտարարում, որ իրենց նպատակն է Ռուսաստանի պարտությունը եւ տրողումը։ Ինչի մասին դեռևս շարունակում են խոսել Ուկրաինայի եւ մասամբ նաեւ Լեհաստանի որոշակի շրջանակներ։ Ամնան եւ Եվրոպան եվ, եվ, որոշակի ռազմական օկնություն ուկրաինային շاؤنակում են դրամադրել, բայց ոչ այնքան չափով, որ ագրեսիայի ենթարկված երկիրը, այսինքն ուկրաինան կարողանա անցնել հակահարցակման եւ հերածնի ռուսական զորքը իր տարածքից։ Մյուս կողմից, եթե ուկրաինան ընդհանրապես ռազմական օկնություն չդրամադրվի, այդ զորքի առաջխաղացումը առաջ կարծում եմ անխուսափելի կլինի։ Ահա այսպես, իրավիճակը ող պահելով stand by վիճակում Ալևմուդը հորդորում է Ուկրաինային բանակցություններ սկսել Ռուսաստանի հետ եւ փաստորեն համակերպվել Դոնեսկի եւ Լոգանսկի մարզերի կորստի հետ։ Ինչ թվում է այս առումով իր դերն է խաղացել ամերիկյան դիվանագիտության վետերան Հենրի Քիսինջերի ելույթը Davos-ում։ Ուկրաինայի նախագահ Զելենսկին առայժմ չի համաձայնում եւ ա, պահանջում է ազատել Ուկրաինայի զավթած տարածքները՝ Nerarial Prima։ Իրավական եւ բարոյական տեսանկյունից իհարկե նա իրավացի է։ Ճիಷ್ಟ է դա արثյո քաղաքական առումով դժվարանում եմ ասել։ Արևմուտք Խարաֆային Կովկաս հարաբերությունների առումով եւս մի հետաքրքիր իրադարձություն տեղի ունեցավ անցած շաբաթ։ Եվրոպական հանձնաժողովը յերաշխավորել էր Ուկրաինայի եւ Մոլդովայի Շնորհելու ԵՄ անդամության տեխնատոգի Կարկավիճակ իսկ Վրաստանը առաջ նախապայմաններ է դրել, որպիսի է, ասած, տնային աշխատանք։ Նախապայմանները վերաբերում են պետական ինստիտուտների արդյունավետությանը, արդարադատության բարեփոխումներին, ինչպես նաև կոռուպցիայի դեմ պայքարին։ Եվ այլն։ Ենթադրում եմ, որ ցանկության դեպքում նույնա տիպ նախապայմաններ ევրամիությունը կարող է դնել նաև Ուկrainaի և Մոլդովայի արჩევ։ Բարゼ որ այս պահին հայտնել իրադարձությունների պատճառով եվրոպական տվյալ կարույցը շահագրգռվածություն ունի երկու նախկին խորթային հանրապետությունների հարցում, ավելի շատ քան Վրաստանի դեպքում։ Բոլոր პარագաներում կարծում եմ, որ մեր հարևանները ի վերջո կհասնեն այն նպատակին, որին երկար տարիներ ձգտում են։ Հայաստանը պետական մակարդակով նման զգտումներ ունի, չնայած հիմնական ցուցանիշներով առանձնապես ոչ մի զիջում վերահյալ երեք պետություններին։ Պարզ է, որ եթե հայաստանի որևէ իշխանություն հայտարարի, որ զգտում է թե կոս հերավոլ ապակայում իր երկիրը տեսնել եվրամյուսյան կազմում, Ռուսաստանը կկիրառի մեր նկատմամբ իր ունեցած բոլոր լծակները, որոնք շատ են։ Բայց ինձ թվում է, միևնույն է, հետաձգ քրքիր կլինի ճանոթանալ այն պահանջներին, որոնք դրվել են վրաստանի առաջ անկախ խակական կոնյուկտուրայից եվրոպական ուղությունը մեզ համար կարծում եմ կարևոր ուղություններից մեկը պետք է լինի։ ՔՊ-իական падգամավորները ժամանակ առ ժամանակ խոսում են այն մասին, որ իրենց ընդդիմադիր գործընկերներին զրկելու են падգամավորական մանդատներից։ Ենթադրում եմ սակայն, որ դա տեղի չի ունենա։ Հնարավոր է իհարկե, որ որպես ուժի ցուցադրություն մի երկու-երեք հոգի այդպես պատժեն։ Բայց որ երկու անդիմադիր խմբակցություններն էլ խորհրդարանից կվերանան եւ մոտակա 4 տարիների ընթացքում կփայականները կմնան իրենք իրենցով, ես դա անհավանական եմ համարում։ Նման սցենարը հավանաբար դուր չի գա արևմտքին, որը հիանում է հայաստանյան ժողովրդավարությամբ եւ գուցե զրկի ազատության ջատագովներին հիանալու կարևոր այս առիթից։ Բացառված չէ, սակայն որ միակ օսակսական խորհրդարանը արեմտյան դեսպանները եւ հաապատասխան հկները կներկայացնեն որպես ժողովրդավարության եւս մի համոզիչ հաղթանակ, որովհետեւ անդիմությունը հակաժողովրդավարական է, բայց նման մտածումնի վերջը հանգելո է հարցին, թե ինչ է իրականում նշանակում ժողովրդավարություն։ Սակայն ավելի էականը որ խորհրդանական անդիմության բացակայությունը մի զարմացեք կզերկի ԿՓՅականներին իրենց գլխավոր հենարանից։ Կարծում եմ այս իշխանության հիմնական հենարանն է այս ընդդիմությունը։ Եվ ԿՓ-ի գլխավոր քարոշչական թեզն է, եթե մենք գնանք նախկինները կվերադառնան սпарնալիքը։ Դա իսկապես վախեցնում է, շատ դեպքերում ահաբեկում է մեր հազարավոր քաղաքացիներին, եւ ենթադրում եմ շատերը հենց այս սարսափից ելնելով են քվեարկել մեկ տարի առաջ կայացած ընտրություններում։ Այսպիսի իշխանությունը պետք է հենց նման անդիմություն ունենա եւ հակառակը մեկը մյուսին փոխլրացնում են։ Դա չի նշանակում իհարկե, որ երկու ճամբարներում չկան խելացի եւ պարկետ մարտիկ։ Դա նշանակում է, որ այն կալկախոսները, որոնք հնչեցնում են կողմերը, դավաճանության եւ թալանի մասին խոսույթը, որի մեջ ներփակվել է մեր կյանքը, դա մեր քաղաքացիների ընտրությունն է։ Համենայնդ դեպս այդ քաղ այն քաղաքացիների, որոնք ակտիվություն են ցուցաբերում եւ այսպես թե այնպես մասնակցում են անպտուղ բանակի։ Մնացածները լռում են, իսկ եթե լռում են, մենք չենք կարող ասել, թե ինչ են իրականում մտ, մտածում։ Ինչպես որ հաճախ լինում է քաղաքականության մեջ հակառակ ճամբարի հիմնական խարոշական թեզը նույնպես հիմնված է վախ առաջացնելու վրա։ Եթե այս իշխանությունը մնա, թուրքերը կգան։ Մեկը վախեցնում են nahkիներով, մյուսը թուրքերով։ Բայց Արաջին հերանկարից ակտիվ քաղաքացիների մեծամասնությունը ավելի շատ է вахանում, քան երկրորդից։ Ես հասկանում եմ, որ դա անդիմոցիան կոմունակիստների համար տհաճ է հնչում, բայց՝ մի նեղացեք, հարգելի անդիմադիներ, սա ինքնամենը փաստի արձանագրում է։ Իրականություն է, որ նայո ինչ որ ճ압ով ստեղծվել է 10 տասնամյակից ավելի տևող հմուտ քարոշությամբ այն ինչ կոգնիտիվ հոգեբանները անվանում են հետ ճշմարտություն բայց հիմնականում տվյալ դրամատուրգները ստեղծվել են այն քաղաքականությամբ, որը նախկինները վարում էին 20 տարի։ Մի խոսքով մանդատներից զանգվածային զրկում տեղի չունենա եւ հակասությունների այդ սիմբիոզը շարունակվում է։ 2004 թվականի աշնանը ԱՄՆ փոխնախագահ Դիկչեյնին եւ գերագույն դատարանի դատավոր Էնթոնի Սկալիան գնացել էին Վորսի։ Դրանից մի քանի շաբաթ հետո Սկալյան եւ մյուս դատավորները պետք է որոշում ընդունեին Չեյնի հարցի վերաբերյալ։ Բնականաբար լրագրողները եւ հասարակության այլ ներկայացուցիչները վստահ էին, որ Սկալյան պետք է հանդես գա ինքնաբացարկով։ Որևէտեւ միասին Վորսանելը, Զերուցելը ու Տելխմելը կարող էր ազդել դատավորի որոշման վրա, բայց Սկալյան այլ կարծիքի էր։ Նա հարցնում էր Դուք ավելի լավ գիտեք իմ զգացմունքներն ու մտադրությունները, թե՞ ես։ Եվ քանի որ դատավորին թվում էր, որ ինքն ավելի մեծ ունակություն ունի վերլուծելու սեփական շարժարիտները, քան մեկ ուրիշը, դրանից նա եզրակացնում էր, որ իր օբյեկտիվությունը ոչինչ չի խանգարում։ Իդեպս Սկալյան՝ մյուս դատավորների հետ միասին, որոշում էր ընդունել Հոկուջեյնի։ Ամենից Ամ *}\* պարզ եւ բացատրելի կլիներ, եթե այդ դատավորը պարզապես խափում էր եւ իրականում զբաղված էր սոհորական կոռուպցիայով, բայց բոլորի միաձայն ընդմամբ Սկալիան կոռուպցիонер չէր եւ եթե որևէ մեկին խափում էր, ապա միայն ինքն իրեն։ Մենք գործ ունենք հոգեբանության երիտեհի հետ, որը գիտության մեջ կոչվում է խեղումների կույր կետ, bias blind spot։ Մարտիկ Գերագնահատում են սեփական շարժարիտները հասկանալով իրենց ունակությունը։ Ցույց տալու համար թե ինչի մասին է խոսքը, ներկայացնում եմ հոկեբանական մի փորձ, որը անցկացրել են շվեդ մասնագետները։ Նրանք փորձի մասնակիցներին բաժանել էին կանանց դեմքերի լուսանկարների 15 զույգ և առաջարկել էին յուրաքանչյուր զույգից ընտրել առավել գրավիչ դեմքը։ Այնուհետև ցույց էին տալիս մի լուսանկար և խնդրում էին հիմնավորել, թե ինչու են ընտրել հենց այդ լուսանկարը։ Բայց ամբողջ հարցն այն է, որ դա նրանց նախընտրած դեմքը չէ, դա իրենց կողմից մերժված դեմքն է։ Սակայն այդ փոփոխությունները մարտիկ չեն նկատում եւ բարեխղճորեն հիմնավորում են իրենց իբր արված ընտրությունը։ Իսկ երբ նրանց հարցնում էին՝ դուք կնկատեիք, եթե ձեզ դեմտային ձեր չհավանած լուսանկարը, 84%-ը ասել էր՝ այո, իհարկե կնկատեինք։ Մենք չափից դուրս վստահ ենք, որ ընտրություն ենք կատարում բացարձակապես մեր համոզմունքների ազդեցության տակ եւ ում ում, բայց մեզ մեր նման խելացի եւ խորաթափանց զանգավորություններին հնարավոր չէ դարձնել մանիպուլյացիայի զո մինչ դեռ հենց այդ ինքնավստահությունն է որ մեզ հաջաց ծուգակն է գցում եւ հակառակը այն մարդիկ որոնք կասկածում են որոնք անընդհատ հարցեր են տալիս ստուգելու համար սեփական իբր անսասան եւ հիմնավորված համոզմունքները հենց նրանց է դժվար խაფել այսօր այս, այս կადა ամեն ինչ դրեք կասկածի տակ այդ թվում նաեւ իմ այս ասացները լավ մնացեք մինչեւ մյուս երկու շաբթի